Լոռու մարզիաթան համայնքում 84 տնտեսություն եւ 271 բնակիչ կա։ Համայնքում գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Գյուղտանող ճանապարհների նորոգման հարցը առաջնային է։ Գյուղում կա նաեւ խմելու ջրի սակավության հարց։ Թաղամասերից որոշներում ջրամատակարարում չկա։ Աթանը գազաֆիկացված չէ, հետևաբար ջեռուցման խնդիր եւս կա։ Արչեւում ձմեռ է, խնդիրները կկրկնապատկվեն, հավելեց համայնքի ղեկավարը։ Համայնքի գլխավոր խնդիրը ուրեմն ճանապարհների խնդիր ունենք։ Շատ կարևոր խնդիր է, շատ ջրի խնդիր ունենք, որ չի հերիքում, ասենք։ Թաղամասեր կա, որ չի հերիքում, մեր ընդհանրապես գյուղեր չունենք, թաղամասեր կա։ Համայնքի մեջներ ունենք, ասենք, ճանապարհներ, որ շատ դժվար անանցանելի ճանապարհն է։ Թաղամասեր կա, բետուշի ես միշտ տրանսպորտները մի հազիվ գնեմ, ուրիշ տրանսպորտները շատ դժվար են, չնոր գնեմ իսկի։ Աթանի միակ կամուրջը, որը միացնում է հողատարածքները եւ գյուղը, անմխիթար վիճակում է։ Համայնքում չկա մանկապարտեզ, իսկ մշակույթի տունը, ինչպես նաեւ դպրոցի շենքի տանիքը նորոգման կարիք ունեն։ Անի Հարությունյան, Մոլորակ,